Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակության Կանադա կատարելի քայցը հետաձգվել է։ Սիմոնյանի խոսնակ Մովսես Հարությունյանը որպես հետաձգման պատճառ նշել է Կանադայում ստեղծված ներքաղաքական լարվածությունը։ Սիմոնյանն Օտավա պետք է մեկներ սեպտեմբերի 25-ին։ Ալեն Սիմոնյանի մասնակցությունը միջնորոշնության և մայրտաճարի վերահոսման արարողություններին քննարկվում է Factor TV-ին, ասել է ազգային ժողովի նախագահի խոսնակ Մովսես Հարությունյանը։ Ավելի վաղ լրագրողների հետ ճեպազրույցում Սիմոնյանը հայտնել էր, որ իրեն հրավիրել են միջնորոշնության և մայրտաճարի վերահոսման արարողություններին, սակայն չի կարողանա մասնակցել, քանի որ պաշտոնական այցով գտնվելու է Կանադայում։ Մինչ այս էլ վարչապետի խոսնակ Նազելի Բաղդասարյանը Factor TV-ին ասել էր, որ մայրաթորոս Նիկոլ Փաշինյանին հրավիրել են ներկա գտնվել միջնորոշնության և մայրտաճարի վերահոսման արարողություններին, մասնակցության հարցը քննարկվում է։ Հայաստանում Ֆրանսիայի հյուպատոսության բացման հարցերի շուրջ երկու երկրների միջև գործնական քննարկումները շարունակվում են, անհրաժեշտ աշխատանք է տարվում։ Factor TV-ի գրավոր հարցմանի պատասխան այս մասին հայտնել են Հայաստանի արտգործնախարարությունից։ Նախորդ տարի Ֆրանսիայի արդեն նախկին արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոննան հայտարարել էր, որ Փարիզը նախատեսում է Հայաստանի Սյունիքի մարզում հյուպատոսություն բացել։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավոր Մարինա Ղազարյանը Factor TV-ի հետ զրույցում հայտնել էր, արտգործնախարարությունից իրեն փոխանցել են, որ Ֆրանսիան Սյունիքում հյուպատոսություն է բացելու եւ այն տեղակայվելու է Գորիս քաղաքում։ Սյունիքում հյուպատոսություն բացելու մտադրության մասին հայտնել է նաև Ռուսաստանը, իսկ 2022 թվականին Մարս կենտրոն կապանում բացվել է Իրանի գլխավոր հյուպատոսությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Երևանին մեղադրել է Բաքվի հետ հարաբերությունների կարգավորումն արհեստականորեն ձգձգելու մեջ, ասելով, թե մինչ օրս Ադրբեջանն ու Հայաստանը 10 անգամ փոխանակվել են խաղաղության պայմանագրի նախագծի մեկնաբանություններով։ Ալիևը նշել է, որ վերջին անգամ բոլոր չհամաձայնեցված դրույթները Երևանը պարզապես հանել է խաղաղության պայմանագրի տարբերակից։ Ադրբեջանի նախագահը սա պարզունակ և ոչ ադեկվատ քայլ է որակել։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր մեկնարկել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով դատավարությունը։ Քոչարյանն ու փաստաբանները նիստին ներկա չեն եղել։ Ռոբերտ Քոչարյանը նիստին չի մասնակցում, քանի որ համապատասխան ծանուցում չի ստացել, հայտնել է նրա գրասենյակի ղեկավար Բաքրատ Միկոյանը, հավելելով, որ միաժամանակ Քոչարյանն այս պահին հանրապետությունում չէ, մասնավոր այցով արտերկիր է մեկնել սեպտեմբերի 18-ին, մինչ նիստի օրվա նշանակումը։ Արդարացվելուց 3 տարի անց Քոչարյանն ու գործով մյուսները Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, ՀԱՊԿ-ի նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովն ու նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանը 2008-ի մարտի 1-ի գործով դարձյալ դատարանի առջև են կանգնել։ Վճռաբեկ դատարան նորերս բեկանել էր, դեռևս ուժի մեջ չմտած արդարացման վճիռն ու գործն ուղարկել հակակոռուպցիոն քրեական դատարան նոր քննության։ Վրաստանի համար առանց վիզայի ռեժիմը չեղարկելու Եվրամիության սպառնալիքները սովորական շանտաժ են, հայտարարել է Թբիլիսիի քաղաքապետ Կախակալաձեն։ Նրա խոսքով, երբ խորհրդարանական ընտրությունները մոտենան, վիզաների ազատականացման վերացման մասին հայտարարությունները միայն կակտիվանան։ Կալաձեն հավելել է, բյուրոկրատական առումով շատ դժվար է չեղարկել առանց վիզայի ռեժիմը։ Բրյուսելը Վրաստանին սպառնացել է առանց վիզայի ռեժիմը չեղարկել ժողովրդավարության անկման պատճառով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այցելել է ամերիկյան Փենսիլվանիայում գտնվող գործարան, որտեղ ուկրաինական բանակի համար 155 մմ տրամաչափի հրետանային արկեր են արտադրվում։ Նա շնորհակալություն է հայտնել գործարանի աշխատակիցներին, ովքեր օգնում են Ուկրաինային գոյատևել ազատության համար պայքարում։ Ուկրաինայի նախագահը հույս ունի թույլտվություն ստանալ Միացյալ Նահանգների հեռահար հրթիռներն օգտագործել Ռուսաստանի կարևոր օբյեկտներին հարվածելու համար։ Նոյեմբերի 5-ի նախագահական ընտրություններին ընդառաջ ամենափոխ նախագահ դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Քամալա Հարիսը նոր բանավեճի է հրավիրել հանրապետականների նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփին։ Նա առաջարկում է երկրորդ բանավեճն անցկացնել հոկտեմբերի 23-ին CNN-ի ուղիղ եթերում։ Հարիս Թրամփ առաջին բանավեճը ABC հեռուստալիքով անցկացվել էր սեպտեմբերի 10-ին։ Հյուսիսային Կարոլինայում հանրահավաքի ժամանակ, սակայն, Թրամփը հայտարարել է, որ շատ ուշ է մեկ այլ բանավեճի համար, քանի որ որոշ նահանգներում վաղաժամ քվեարկությունն արդեն սկսվել է։ Իդեպ Դոնալդ Թրամփ նաև հայտարարել է, թե չի մասնակցի 2028 թվականի նախագահական ընտրություններին, եթե պարտվի այս տարվա նոյեմբերին կայանալիք ընտրություններում։